Բարև ձեզ սիրելի հանդիսատես, այսօր Նարեկ հաղորդամատյանի հեղինակ Հակոբ Աշիկյանի հետ կզրուցենք, բարև ձեզ պարոն Աշիկյան, խնդրում եմ սկսեք ձեր հաղորդումը։ Ողջույն դուք միմյանց ի համբույր սրբության, Նարեկ հաղորդամատյանի այս սուրբ համբույրի ողջույնով սկսենք մեր հաղորդումը, այսօր խոսենք ատելության մասին։ Ես ձեզ ուրեմն հաղորդումը սկսեմ Ավետարանից Աստվածաշնչից մի հատված կարդալով։ Տեսեք 5 տակարանում ասվում է որ Սիրիր ընկերոջդ եւ ատիր թշնամուդ, աշկի դեմ աշկ, ատամի դեմ ատամ, ձերքի դիմաց ձերք, ոտքի դիմաց ոտք, խարանի դիմաց խարան, կյանքի դիմաց կյանք։ 5 կտակարան է։ Իսկ նոր կտակարանը տեսեք ինչ է ասում։ Հիսուս Քրիստոսի ավետարանը։ Լսել եք արդարև, թե ինչ է ասվել։ Սիրիր ընկերոջդ եւ ատիր թշնամուդ։ Առաջներում։ Հիմա ասում է Հիսուս Քրիստոս, տեսեք ավետարան չի խոսքերը։ Իսկ ես ձեզ ասում եմ, սիրեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարություն արեք ձեզ ատողներին եւ աղոթեցեք նրանց համար, ովքեր չարչարում ու հալածում են ձեզ։ Այսպես դուք ձեր երկնավոր հոր որդիները պիտի դառնաք, որովհետեւ նա իր արեգակը ծագեցնում է թե չարերի եւ թե բարիների վրա, եւ անձրև է տեղում թե արդարների եւ թե մեղավորների վրա։ Եթե ձեզ սիրողներին սիրեք միայն, Աստծուց ինչ վարձատրություն կարող եք սպասել։ Չէ որ մաքսավորն էլ նույնն է անում։ Նմանապես եթե միայն ձեզ ազգակիցների հետ բարեկամություն անեք, հեթանոսներից ավելի ինչ արած կլինեք, չէ որ նրանք էլ նույնն են անում։ Արդ կատարյալ եղեք դուք, ինչպես ձեր երկնավոր հայրն է ասում։ Շատ հետաքրքիր է, բայց այստեղ դուք չեք տեսնում հագասություն 5 դագարանում ասում է Ադամի դիմաց, աչքի դիմաց, բայց Հիսուս ասում է սիրեք ձեր թշնամիներին։ Հիմա տեսեք, սիրելի ժողովուրդ, ամենակարևորը, առաջի բառը որ ասում է, ուրեմն ես եմ ասում ձեզ, նման հայտարարություն հազվագյուտ կհանդիպեք, ես եմ ասում ձեզ, այսինքն եթե ես ձեզ եմ ասում Հիսուս Քրիստոս, դուք այդ հարցը արդեն քննարկման ենթակա չէ, եթե ինձ հավատում եք, ուրեմն պետք է անեք այն ինչ որ ես ձեզի ասում եմ։ Այո։ Սկսենք այդտեղից։ Հիմա տեսեք, սիրել թշնամուն, ըստ առաջի բառը կամ ատողներին, ըստ մի քիչ պարզաբանում է հարկավոր, որպեսզի մեր հեռուստադիտողները հավատացյալների համար ավելի պարզ լինի։ Ուրեմն նախ ասենք սիրո մասին Պողոս առաքյալի բանաձևը։ Տեսեք, սիրո մասին ասում է այսպես, 3 մասի բաժանում։ Սեր Աստծո հանդեպ, սեր ուրեմն ընկերոջ հանդեպ, սեր կնոջ հանդեպ։ Ուրեմն ես կարող եմ համարները տամ Մատթեոս 22-ի 33-ից 38 եւ կնոջ հանդեպ սերը, Ա Պետրոս 3-7 կամ Եփեսացիների 5-ից 0-5 համարները։ Հիմա ինչ ենք հասկանում թշնամուն սիրել ասելով, ամենակարևորը։ Սա բառացի ձևով պետք է հասկանալ։ Այսինքն այն սերը բարեկամական անշուշտ չի լինի, որտեղ թշնամին մեր զավակներին է սպանել, թշնամի ունենք պետությունն է, բայց այստեղ ավելի շատ խոսքը անձնական փոխհարաբերությունների մասին է ավելի շատ, ոչ թե պետական մասշտաբի հաղորդումների։ Թշնամուն նայեք ասում է, եթե քաղցած է, հաց տվեք նրան, եթե գերի է, ուրեմն ուշադրություն դարձրեք, ջուր տվեք նրան։ Հռոմեացիների 12-ից 20։ Եվ տեսեք ամենակարևորը, ասում եմ մի պարտվեք չարից, այլ
բարիքով հաղթեք նրան։ Այս մեկնությունը տալու համար ես վերջում խնդրեմ պարոն Հակոբ ինձ հիշեցրեք, ուրեմն ես Արշակ Չոբանյանից ուրեմն մի բանաստեղծություն կարդամ, հա, որ մի հաղթեք ուրեմն մի պարտվի չարից, այլ բարիով հաղթիր չարի։ Շնորհակալություն։ Հիմա ես այս համարը ավելի մի քիչ մանրացնեմ, հետո անցնենք բուն թեմային։ Տեսեք, ասում է օրհնեցեք ձեզ անիծողներին։ Անիծողներին, աստեն գործ առաքելիների մեջ կասում է, մենք որ գործեր ենք անում եւ այլն, մեզ անիծում էին, բայց մենք նրանց օրհնում էինք։ Հիմա օրհնեցեք բառը հիշեք, որ համեմատություն պետք է անենք։ Բարի գործեք ձեզ ատողների համար։ Ուրեմն բարի գործեք ձեզ ատողների համար։ Ուրեմն ատողների մեջ երբ է ծնվում ատելությունը, մարդկանց մեջ երբ է ծնվում ատելությունը, կպատասխանենք այդ հարցին։ Հիմա եւ տեսեք ամենակարևորը այստեղ ինչ է ասում։ Աղոթեք նրանց համար, ովքեր ձեզ չարչարում են, ձեզ ատում են։ Աղոթեք։ Տեսեք միտեղ ասում է օրհնեք, միտեղ ասում է աղոթեք։ Դա շատ կարևոր բաժին է։ Այսինքն պետք է տարբերենք օրհնելն ու աղոթելը իրարից։ Օրհնելը ցանկություն է մարմնական, ֆինանսական եւ այլն բարիքներ եւ այլն մարդուն անձամբ ցանկություն է։ Իսկ աղոթքը Աստծո հետ հարաբերությունն է, խոսակցություն է, հաղորդվել է, մենախոսություն է, կամ երբ խոսություն է, երբ որ խնդրում եք մի բան ձեզ ատողի կամ հատողի համար։ Ինչի՞։ Որովհետև ինչի ասում աղոթեք, միայն օրհնությունը բավական չի։ Այսօր նուրբ մի խնդիր կա։ Աղոթելը մտովի գործ է, մտքով գործ է, չի երևում դա։ Աղոթքը չես կարող կեղծել Աստծուն, խնդրված ես ներկայացնել։ Իսկ օրհնությունով կամ անիծողներին օրհնեք եւ այլն, կարող եք դուք ձևական ցույց տալ, որ անում եք ինչ-որ մի բան։ Ձեր մեծ մտքի մեջ խոր ատելություն ունենաք այդ մարդու հանդեպ։ Ձերներից գաք ինչ-որ նույնիսկ կգնաք սպանության, ասենք, ճոբա տարագույն է։ Ուրեմն այստեղ որ տարբերում ենք աղոթքն ու օրհնությունը, աղոթքը մտայնական է, իսկ աղոթքը Աստծո դեմ հնարավոր չէ կեղծել։ Խնդրանք ես ներկայացնում։ Գիտես ում ես ներկայացնում։ Դա։ Եթե դուք ավարտեցիք։ Խնդրեմ, ձեր հարցը։ Okay, գիտեք ադելությունը իհարկե միշտ բերում է բացասական հետևանքների։ Եվ ես ինձ ճիշտ չի համարի, եթե այս հարցը չտամ։ Ինչպես եք դուք նայում ադելությունը Հայաստանում, որ այսօր կա, ցավոք սրտի։ Մի քանի խոսք ուզենայի ձեր տեսակետը լսել։ Տեսեք, անցած հաղորդման ժամանակ ասեցինք, որ թեև հարազատ, բայց օտարի նման ջարդում ենք իրար իբրև թշնամի։ Երբ ենք իրար ջարդում, երբ որ ատելություն կա մեր մեջ։ Ատելությունը որտեղից է գալիս։ Ատելությունը մասաների մեջ եթե գալիս է, դա սերմանող կա ատելությունը։ Ովքեր են ատելություն սերմանողները։ Քաղաքական նկատառումներով հիմնականում։ Քաղաքական ձգտումներով, պաշտոնների եւ այլնի տիրանալու, մասաներ են բորբոքում, մասաների մեջ ատելություն մտցնում ինչ-որ մեկի նկատմամբ։ Նայեք, Աստվածաշնչյան մի ուրեմն պատմություն ոլորտել որ գիտեք, տեսեք։ Ուրեմն ասում են բարի գործեք ատողների համար, չէ՞։ Հիմա այդ ատողները տեսեք ովքեր են հիմա այս այ որ մեր մոտ առաջանում է մարդու հանդեպ ինչպես ատելություն առաջացնում ուրեմն
ժամանակին Հերովդեսը, հա, իր շռայլ գործերի համար, երբ որ մեղադրվեց Հովհաննեսից, Հերովդեսի մեջ առաջացավ խոր ատելություն Հովհաննես Մկրտչի նկատմամբ։ Այսինքն ճշտությանը, քննադատությանը չդիմացավ, իր մեջ ատելություն առաջացավ դիմացի նկատմամբ։ Եվ ատելության մի տեսակը կա, որը որ սերմանվում է։ Եսայի մարգարեի ուրեմն ԿԶ 5 համարում, ԿԶ թվայինի վերածեք, ասում են մարդիկ կան, որ դիդավորյալ ծեր հասցեն խոսում են, ատելություն են առաջացնում։ Դրա համար դուք մի տրվեք դրան, այլ խոսացեք այդ մարդու հետ, որը որ ձեզ ատում է։ Խոսացեք, կտեսնեք, որ ատելությունը նրա դրսից եկած ատելություն է։ Ձեր հետ խոսալուց հետո, ձեր բարիությամբ, ձեր ճիշտ մոտեցումով այդ ատելությունն այդ մարդու մեջ կվերացնեք։ Հիմա նույն վիճակը մեր Հայաստանի հայ ժողովրդի մեջ կա, ատելությունը։ Մեր ատելությունը սերմանված է։ Ժողովրդի սրտաբուխ ատելություն չի դա։ Լավ, բայց ես կուզենայի լսել ձեզանից մի քիչ ավելի լայն շրջանագի մեջ, Հայաստանի մեջ ատելություն սերմանողների մասին։ Օրինակ, պարոն Գալստանյանը, վանագանը, որ հեղաշրջում էր ուզում կազմակերպել եւ տարբեր միջոցներով ադելությունը ուզում էր սերմաներ, ինչու հենց եկեղեցու մեջ այդքան ադելություն կա։ Ինչ է կարծում։ Այստեղ մենք կարծեմ մեղանչելու տեղ ունենք մենք։ Սիրելի պարոն Հակոբ, իմ ընկեր, եկեղեցու մեջ ատելություն չկա։ Անհատների մեջ։ Այո, անհատ։ Եկեղեցին դուրերյա է, եկեղեցին մաքուր է։ Այո։ Եկեղեցին ատելություն չի սերմանում։ Բայց քանի որ ինքը եկեղեցին էր ներկայացնում եւ այո, տեսեք։ Որպեսզի ավելի խորը պարզ լինի, հոգեվորականին պատասխանենք հոգեվոր առումով, եկեղեցու խոսքով, որպեսզի հասկանալի լինի բոլորին, նամանավանդ հավատացյալներին։ Հիմա ժամերգությունների ընթացքում կամ պատարագին, երբ որ հոգևորականը պատրաստում է պատարագին, ինքը այնտեղ խոստովանություն է անում։ Մի քանի, մի 70 մեղք։ Եվ մարդիկ իրենց ասում են մեղա Աստծո, մեղք գործեց։ Ուրեմն խոստովանության ժամանակ, մեղքերի խոստովանության ժամանակ, առաջինը, ուրեմն որ սկսվում է, այդտեղ ասում է խոսում է հենց ատելության մասին, ասում է մեղք գործեցի մտքովս մեղք գործեցի ատելությամբ, այսինքն ատելություն տածելով, քանա խոստովանվում է, եպիսկոպոսով լինի հոգևորականը խոստովանվում է, մեղքերից մեկն էլ ատելությունն է, ուրեմն եթե հոգևորական ատելություն է սերմանում, լրիվ հակառակ է իր բնույթին։ Հոգևորականը երբեք ատելություն չի սերմանում, հոգևորականը սեր է սերմանում։ Այո։ Այսինքն ես այդտեղ մի պահ հիշեցնում եմ, երևի ամենակարևորը, ինչ բացատրություն էլ որ տանք, ասենք մի բան սիրելիս, դու պատարակ ես մատուցել, շատ երկար, ցանկացած հոգևորական։ Ամեն անգամ զղջումն է, կոչում է զղջում, խոստովանում ես մեղքեր։ Ու երկրորդ գլուխը մեղքերի հենց վերաբերում է ատելությանը։ Ասում ես մեղք գործեցի, ատելությունը բերեցի, ուրեմն Տեր Աստված մեղանչեցի, ների ինձի։ Այդ սրանից ավել ինչ բացատրություն։ Բայց կարծում եք Գալստանյանը այդ բանը արեց։ Որ բանը։ Ինքը մեղքերի թողություն արեց։ Դե գիտեք ինչ, հիմա ասենց ասենք, այս հարցադրումներով ես ստիպված եմ բաներ խոսել հոգևորականների մասին,
բայց խոսեմ, բայց ես ձեզ խնդրեմ մի հատ ինձ հարց կտակ, ես ձեզ բացատրեմ, թե ովքեր են քահանաները, ճիշտ այո, ճիշտ է, պետք է իմանանք, որ այո, ճիշտ է, որովհետև կներեք պարոն Աշիգյան, որովհետև ես մեր Հայաստանի Սուրբ եկեղեցին, այդ եկեղեցին, որ գալիս է դարերով ու վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգներից մենք հույր ունենք եւ նշեց դա, որ Հայաստանը առաջի քրիստոնյա եկեղեցին որպես քրիստոնյա ազգ դա ինքը գնահատեց։ Հիմա մենք էլ գնահատելով ես նույնը գնահատում եմ, որ մեր հայոց Սուրբ Արաքելական եկեղեցին սուրբ է եւ միշտ սուրբ կմնա, բայց այդպեսիները քանդում են մեր հոգեվոր աշխարհը եւ ադելություն են սերմանում, քանի որ ադելության մասին ենք այսօր խոսում։ Հիմա ես ասեցի, ուրեմն ամենակարևորը որ քահանան ինքը ատելության, հոգևորական ատելության դեմ, ատելությունը գիտի որպես մեղք խոստովանում է։ Բայց եթե մեկը որից է հոգևորական խոստովանում է ատելությունը, բայց հետո ատելություն է սերմանում, ես չեմ ուզում նրան գնահատական տալ։ Թող Աստված է դրան դատողը։ Այո, Աստվածն է դատող, այո։ Անշուշտ ինքը անում է իր ուրեմն կոչումին հակառակ բան։ Լավ, պարոն Աշիգյան, եւ այստեղ այսպես էլ ասենք, այսպես էս պահը որ քահանա խոստովանում է, դες ասում եմ մեղա չար խորհրդով մտածումներից, նենգությամբ, ատելությամբ եւ շանակավար Դեսեք ասում են, մեղանչեցի չար խորհրդով։ Այո, շատ հետաքրքիր։ Ուրեմն, այսքանից հետո ուրիշ բացատրություն պետք չի։ 100% համաձայն եմ ձեզ։ Այո։ Գիտեք, հաջորդ հարց այսպեսին կլինի։ Որոշ մարդիկ մեզ գրեցին, հեռարձայնեցին պարոն Փաշինյանի ծնկի իջնել է եկեղեցում եւ չգիտես ինչու կեղծավորություն համարեցին դա։ Դուք ինչպես եք տեսնում այդ։ Կեղծավորություն է թե ոչ։ Գիտեք ինչ, երբ մարդ դրթված որևէ մեկի կողմից բժշկության մեջ կան դրթիչներ հասկացողություն, դրթիչներ, որ գրգիրներ են դրթում։ Այո։ Դրթիչներ ազդեցության դրթիչներ կան, նրանց են ենթարկում, իսկ մարդիկ են, որոնք որ տարապում են ատելության մոլուցկով և չեն ուզում տեսնել ճիշտը, ինչ-որ մեղադրանքներ են շարադրում։ Հիմա, եթե ես տեսնեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը պատարագի ընթացքում ծնկի են եկել, հաղորդություն են ստանում, ես երբևիցե մտքիս ծայրով չեմ անցկացնի, որ իրանք կեղծ են անում, կեղծ անելու կարիք չունեմ, իրանց ոչ ոք չի ստիպում, և դրանով չի որ ժողովրդականություն տիվայել են, իրանք իրանց Աստծու առաջ են անում, այսինքն ես ինչպես անուն դնեմ դրան, ուրեմն որքան ատելությունը պետք է մշուշապատի մեր ուղեղը, մտածելակերպը, հագի մեր աչքերը, մեզ դրթի ուրեմն ատելության ավելի շատ ենթարկվելով եւ ամեն լավի մեջ վատը տեսնել։ Մենք հաղորդում ունենք, որտեղ ասում ենք վատի մեջ լավը տեսնել։ Այստեղ լավի մեջ վատն ենք տեսնում։ Ասում են չէ, եթե ամեն ծունկ պետքա ծալվի Աստծու առաջ։ Եղբայր օրինակ վերցրեք, ոչ թե բանը, այսինքն ես կարծում եմ, որ խորը ատելությունը չի թողնում նույնիսկ, որ մարդու որից է մարդու լավ արած գործերը տեսնի։ Ատելությունը, որովհետև ատելությունը սատանայից է։ Ատելությունը մեղք է, տեսեք, շարունակեմ միտքս։ Ինչի ասեցի, որ խոստովանության ժամանակ քահանան խոսում է մեղքերի մասին։ Չէ որ մեղքերը սատանայից են գալի, չէ։ Ուրեմն ատելությունն էլ է չէ սատանայից գալի։ Անշուշտ։ Ուրեմն ինչի համար է աղոթում, հոգևորականը զղջում, չէ մեղքը որպես ատելությունը որպես մեղք։ Ուրեմն
մեղքը ատելությունը որպես մեղք ներգործում է մարդու մեջ, երբ որ գործում է մեր մարդու մեջ, ազդում է առաջինը ուղեղի մտածելակերպի վրա եւ մարդը արդեն տարապում է ատելության մոլուցքով ու դրա վատ հետևանքներով։ Եվ ատելությունը ինչ ազդեցություն ունի մարդու հոգու վրա, սա այդ որ երբ որ կարդամ այդ Չոպանյանի որ ասեցի, այդ ժամանակ դրամատիկ։ Շատ լավ։ Գիտեք, քանի որ հարցը պարոն Փաշինյանի մասին էր, ես պարոն Փաշինյանի կենսագրությունը կարդացել եմ եւ տեսել եմ, որ ինքը նախքան ղեկավարել մեր պետությունը, վարչապետ լինելը, նա բավականին երկար ժամանակ քրիստոնյա եղել, իսկական քրիստոնյա, մեծատարով քրիստոնյա, որովհետև դեռ ժուրնալիստական ժամանակներում ինքը կարդում ու ուսումնասիրում էր ավետարանը շատ մանրակրկիտ, այնպես որ ոմանք ասում են, որ այս 1 տարի, 2 տարի է, որ Փաշինյանը այսպես դեմ է դուրս եկել իբր թե հայոց առաքելական եկեղեցուն ոչ, բայց համենայն դեպս չէիք ասի ինչից ծնվեց ադելությունը մեր հայ ժողովրդի մեջ այսօր։ Տեսեք, գրեթե այդ հարցին պատասխանեցին։ Կամ ինչպես ծնվեց, այսպես ասեմ։ Այս հարցին գրեթե պատասխանեցին։ Ադելությունը հիմնականում նկարագրված աստվածաշնչյան մեկնություններով, նարեկացու մեկնություններով ունի երկու ձև։ Ուրեմն նախ մարդը մարդու հետ ատելություն եւ կա Աստծո ատելությունը, Աստծո ատելությունը, ոչ թե մարդու վրա, այն արածի գործի վրա, դրա մասին խոսել։ Հիմա մարդու ատելությունը ծնունդ է չկամության, վատ թելադրանքի, հուշելու, Աստծուց հեռու գտնվելու, այսինքն ատելություն ունեցողը Աստծո սատանայի ճիրանների մեջ է, սատանայի ցանցի մեջ է, ատելություն ունեցողը սեր չունի, նա չի կարող սիրել։ Այո, գիտեք, այսօր փետրվարի 13-ն է, վաղը 14-ը, սիրահարների օրն է։ Թեպետ մենք խոսեցինք ադելությունից, ինչքան է հեռու սերը ադելությունից, կամ ադելությունը սիրոց։ Ձեր հարցման տողատակում ես հասկանում եմ, թե եթե վաղը սիրո օրեր այսօր ինչի ադելության բաժինը սկսեց։ Չէ, ես նկատեմ ինչու մեկ օր մենակ սիրո օր, այլ ոչ թե 365 օր։ Okay։ Ճիշտ հարց։ Ուրեմն ասում ենք սիրել, սիրահարների օր, սիրո օր։ Այսինքն մի ժամկետ է դրված սիրո ժամանակի, չէ՞, օր ասենք 24 ժամ։ Ուրեմն ես դիմեմ մեր հերստաներին, մեր հավատացյալներին։ Տեսեք, սերը հավերժը մնացած սերերը, որ ասած սիրում են իրար, հետո ընդհատվեցին, հետո սերը սենց եղավ, հետո դրանք ժամանակավոր են, դրանք որովհետև այդ սերը Աստծուց չէ, ուրեմն երբ որ քո մեջ ատելություն կա, երբ որ չարություն կա մեջը, դու վաղը գնալու ես կրակ վառես կամ այսօր վառել են արդեն ժամերի տարբերություն կա, ու դրա վրա ես թռնում ես, հետո ուրախանում եք, վաման մի ժամ հետո այդ ուրախությունը վերանալու է անցնել է, որովհետև դա ժամանակավոր, դա պահի տակ եղած ազդեցություն է։ Ուրեմն հարատև սերը վայելելու համար աստվածային սերը մեջը երբ այն ժամանակ կբնակվի, երբ որ դու սատանայի ազդեցությունից դուրս գաս, երբ որ մեջդ ատելություն չլինի, չարություն չլինի, բարկություն չլինի, մեղքեր չլինեն, նորեն ժամանակ սիրո մասին խոսած, սեր կա, որ մարդիկ մինչև իրենց կյանքի վերջը սիրել են, չնայած, ասենք գուցե այդ սերը միակողմանի է ստացվել եւ այլն, բայց այդ մարդը իր սիրո մեջ կայուն մնացել է մինչև իր կյանքի վերջը։ Այսինքն սերը էս իմաստ ունի, սերը Աստծուց, ասենց այսպես սահմանափակ ենք,
սել աստծուց է, ատելությունը սատանայից։ Այո։ Ես ինչքան հասկանում եմ, ասելով Աստված, ես հասկանում եմ սեր, ասելով սեր, ես հասկանում եմ Աստված։ Լավ, ինչպիսի բուժում եք տեսնում դուք, որ մեր հայ ազգը վերականգնվի հոգևոր, ազգը վերականգնվի։ Ինչպիսի բուժում, ինչպիսի քայլեր եք դուք տեսնում։ Գիտեք ինչ, եկեք ես ձեզ երկու բան փոքր կարդամ, դա թողենք ամենավերջին ինչ եմ ասելու։ Okay, շատ լավ, հետաքրքիր է։ Որ ասեցինք Աստված էլ ունի ատելության թիրախ կա։ Մանարեկացին տեսնենք ինչ է ասում ատելության մասին։ Աստծուն ատելիները ովքեր են։ Մարդը մարդուն Աստված մարդուն չի ատում, մարդու գործերն է ատում։ Որ մարդկանց դրանց ովքեր են։ Չէ հետաքրքիր է։ Այո, իհարկե։ Կարդանք, թե չէ այլապես նարեկացին կստացվի այսօր մենք նարեկացին ոչինչ չասեցինք։ Ժամանակ ունեք դեռ։ Հա, ոչինչ, խնդիր չի։ Դեսեք, ասում է, քանզի դու բոլոր անցունքներն ու բերքն անիր գործերի, առաջին մարդուց սկսած, մինչև սերունդը վերջին, այստեղ ես հատված եմ կարդում, մինչև այդ ուրեմն խոսում եմ չորացած թզենու անիծելու մասին առակն եմ բերում, ես շարունակությունն եմ կարդում, որպեսզի բանը երկար չլինի։ Հապա ուրեմն դու ով անձնիմ եղկելի, դու հող բանավոր ու տուն կենթանի, որ չես տալիս պտուղ իր մայ ժամանակին, ինչպես կարող ես վերին առակում հիշված պատիժը չկրել, ինչպես և գյուտեր նոր, որոնք քեզ ստեղծող Աստծու համար ատելի են խիստ անախորժելի, անպակաս չափով, առավելապես մեջդ ընդունեցիր։ Սա ես բացատրեմ ինչ ասում։ Ուրեմն ասում եմ, տեսեք, այդ բանը թուզեն առակը հավանաբար բոլորն են գիտեն։ Այո, որ բերք չեր տալիս։ Այո։ Հիմա ասում եմ, անձնիմ դու էլ բերք չես տալի, բան չես անում։ Դու ոնց ես ուզում, որ քեզ փրկվես, որովհետև ասում եմ, տեսեք, ստեղ մի կարևոր բան ասում եմ։ Դուք ուրեմն գյուտեր եք հանեն նորանոր, ու ձեր մեջ է այդ գյուտերը ինչն են, խարդախություններ, ճշմարտություն կեղծեր, կեղծիքների նորանոր ձևեր եւ այլն, այդ վերցրել եք քո մեջ, դրանք ինձ համար ատելի են։ Ոչ թե ճարպիկ եք խելացի եք, ատելի բաներ եք անում ինձ համար, Աստծու համար։ Եվ դրա նման մի հատ էլ փոքր կարդամ, Նարեկացին որ չկարդամ, իսկ թվա թե ես մի բան բաց եք թողել, այո, քանի որ եւ հետարքիր է իրավասկը, լսել է, տեսեք, այսինքն գործը իր համար ատելի է։ Գիտեք, ձեր հաղորդումը կոչվում են աղոթամադյան նարեկացու, այնպես որ մեջբերումները գեղեցկացնեն ձեր ծրագիրը։ Դες, դժնի փշիտեր դու քաղցր պտուղ կարող ես տալ, սկզբնահայրդ այս նոր զարմանալի կենաց կանունի, քանզի բարիք անել ատելիներին և աղոթել հալածչի համար, փրկություն հայցել խոսողին և սպանողին, ներում խնդրել, դու իր որ ընծայեցիր մեզ պտուղն այս հրաշալի, որի քաղցրությունն է անճարելի և անօրինակ, քո բարեբանված կամքին հաճելի և ճաշակելի գովյալ շուրթերի։ Այո։ Տեսեք ինչ է ասում։ Այո, շատ երեք։ Ասում է, տեսեք, ասում ինչ ասում։ Դու սովորեցրեցիր մեզ, քեզ ատելիներին, քեզ խոցողներին խոսում։ Այո։ Դանակահարողներին, սպանողներին ներել։ Այո։ Տեսեք, ասում է, և սա համարում է քաղցր պտուղ։ Այո։ Գիտեք ինչ, ասես մի բան ասեմ։ Շատ դժվար է խոցողին, սպանողին, թշնամուն ներելը, լսողները ասեն ինչա խոսում, նարեկաց ինչա։ Բայց երբ որ մարդը դեպքեր կան, երբ որ մարդը այդ վիճակի մեջ իրան գտել ու ներել է, հետո ինքը զգացել է այդ ներման բերկրությունը։
այդ բերման ամբողջ քաղցրությունը, այո, որովհետև դիմացի վիճակից ելնելու ինքը հասկացել է, որ իրան ներելով այդ մարդը ամբողջովին փոխվեց։ այո, հիշեցնեմ, որ Հիսուսը խաչի վրա գլուխը բարձրացնելով ասեց հայրիմ կներես իրենց, որովհետև չգիտեն ինչ են անում, այսինքն իրեն սպանողներին Աստծուն հորը խնդրեց, որ ներվի։ Ինձ թվում է ադելությունը դա սիրո պակասությունը, ինչպես ասեցի, սերը դա Աստված է, այսինքն Աստծո պակասությունը, որ կա, ադելությունը կծնվի մարդկանց մեջ։ Քանի որ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես կուզենայի դուք խոստացեք, որ այո, Արշակ Չոբանյանից մի բանաստեղծություն կարդալ մեր համար։ Մենք ոչինչ մի 5 րոպե ուշ կվերջացնենք։ Okay. Ես մի բան էլ ուրեմն ասեմ նարեկացուց եւ ովքեր են ատելի, սրանք կարևոր են, մեր ժողովուրդը պետք է լսի։ Բայց խոսք է տվել Հակոբ Աշայ խնդրում եմ իհարկե, որովհետև սրանք շատ կարևոր են եւ կենցաղում կիրառելի։ Մեր նպատակն է, որպեսզի նարեկացին մտնի մեր կենցաղը, մեր ժողովրդի մեջ։ Եթե գնալով լսողների թիվը շատանում է, դա դեռ գիտեք ինչ, կարևորը հետևելն է, գործադրելն է։ Սա մենք պետք է ունենանք մեր մեջ։ Եվ սա ես չեմ կարող ասել, որովհետև բոլորիդ է հետաքրքրելու։ Օտարորդի խորհուրդ, այսինքն նարեկա Աստծուն ատելի բաներ, որոնք որ նարեկացին թվարկում են։ Օտարորդի խորհուրդ եւ նանիր խոսքեր, դադար խոսքեր, սեր զազիր գործերի եւ դանդաղում նրա մեջ, տենչեր Աստծու համար ատելի, տենչեր, որ մի բանը տենչում ուզում ես, բայց Աստծու համար ատելի են, աներկրություն, անսարկություն, անշիտակություն, դժմժություններ, դժգոհություններ, անմիտ ատելություններ, տեսեք, անմիտ ատելություններ եւ մարմաջումներ դյուրին որսացող, անմիտ ատելությունը որն է, որ անտեղի, անիմաստ մարդուն ատում է առանց որից է պատճառ։ Այո։ Իսկ սատանայական դեպքում եւ ուրեմն եւ նախագահական տենչանքներ ատելի, տեսեք, ոչ ինչքան այո, նախագահական տենչանք։ Այո, շատ։ Այո։ Հիմա լավ, Արշակ Չոբանյանից խնդրում եմ։ Արշակ Չոբանյանի կարդամ այս սիրած ուրեմն երբեմն ինձ հարցնում են, ասում են դու ինչ ես արևմտահայ գրողներին բերում, մեջ բերում հիմնականում, որովհետև դու ծնողները աղբար են եղել, դրա համար ես բանը այդ հեգնական բառն են օգտագործում, որ այսօր մի հատ հիմա աղբար չմնաց տարբերությունը նրանում է, որ արևմտահայ գրողները ցեկայի մյուսի ազդեցության տակ չէին, նրանք ինչ ուզեն ազատ կարող էին գրել։ Եվ նրանց գրվածքի մեջ տեսնես, որ կա Աստվածի եկեղեցի։ Այսինքն արգելված չէր, ոչ որ չէր ստուգում, կարելի է գրել, թե չկարելի։ Դրա համար ես հաճախակի եմ մեջ բերում։ Ուրեմն խոսք տայեք, որ հաճախ մեջ կբերեք։ Դուք էլ եք, չէ՞ կարծեմ աղբար։ Այո, ես ծնվել եմ Սիրիայում, այո։ Մի ատեր վիշտը երբեք։ Արշակ Չոբանյան։ Մի ատեր վիշտը երբեք եւ անկից մի վախնար դուն։ Մի վախեցի։ Երկինքը տես անկենթան է, երբ անամպ է համակ։ Ամպերն են, որ կարժանացնեն վերջալույսին եւ այգուն։ Այսինքն տեսեք, ես կարդամ եւ մեկնություն տամ որոշ։ Որտեղ ինքը խիստ հոգեվոր բնույթ ունի։ Կարծես հոգեվորական գերազնին։ Ուրեմն երբ որ ամպերը չկան, շարժը չկա, ոնց որ կյանքը մեռած լինի, միապաղաղ կապույտ ասենք, դու չես տեսնում, միապաղաղությունը միշտ անկենթանություն ներշնչանք է չի առաջացնում։ Պերջ երանքներն ու լուսնի շեղումները անուշակ, անոնց քողին ներքե մեջ են անոնց ժանյակին, ավելի ջինջ, կերևան, կապույտն ու խոր ավելի, տեսեք, ամպերը գա, երբեմն միտեղ բացվում է, որ լավ կապույտ է, չէ, տեսնում ես կյանքը, հա?
ու ծիածանը թողիչ այդ հրաշալիքն երկինքին լույսին անոնց մակարմանը ծնուտն է զմայելի տեսեք շատ կարևոր միտք այստեղ մակարոն բառն է օգտագործում այսինքն մակարման բնության մակարման հետևանքով ծնվում է ծիածանը իր լույսերով ծիածանը արդեն մենք Իրենք Աստվածաշնչից չէ որ այո ջրհեղեղից հետո այո հա երթում էր մարդկության հետ որ այլևս որ այդպես ջրհեղեղ չի անի հիմա տեսեք սրան համեմատում է արդեն Արշակ Չոբանյանը մարդկային կյանքը տարապանքն է որ ի հայտ կբերե ուժը թակուն եւ ճոխությունը ներքին մարդոց հոգվուն ուրեմն տարապանքը որ կա հիմա որ մարդը ընկնում է տարապանքի վշտի մեջ ինքը տեսնում է որ ունի թակուն ուժեր որոնք որ այստեղ են դուրս են գալի կդիմադրեն մաքարելու դիմադրելու ուժեր ունեն որոնք որ կդիմադրեն զուրկ անկե մերկ է հոգին ու դադարք այո եթե դա չունեք ուրեմն ձեր հոգին մերկ է ու դադարք առանց կյանքի եւ անգույն եւ որպես անալ իր ագին երբնագեղ շողացնե եւ իր գոդին ծիածանի կախեմուտի մեջ եսին պետք է պայքարը վշտին ուժերուն հետ էության այսինքն որպեսի դա ունենա ինչպես ծիածանը իր արդյունքը տվեց որպես արդյունք նույնն էլ դու պայքարը պետք է մակարոնը պետք է ծնի մեր մուտի մեջ մի ծիածանի գոդին բայց վայ եթե վիշտն հոգվուն տիրապետե բռնագին ինչպես երկինքն երբ ամբերն հորդակոտակ կթանձրանան տեսեք ասում են վայ եթե վիշտը հոգին տիրապետի եթե վիշտի մեջ ընկած մարդը տրվեց վշտին նա կարող է կորել իր հոգին է կորցնում այսինքն ինչ պետք է անի վշտի մեջ եղած մարդը չէ որ արդեն իր մեջ ատելություն է առաջանում իրեն այդ վիճակի մեջ բերող է հանդեպ կանհետանա ու կմեռնի այնպես հոգին խեղդված կանենանա երբ որ վիշտը հոն իշխե հաղթական երբ որ վիշտը իշխեց ուրեմն հոգին կանհետանա մենք էլ կլնենք մարդիկ որոնք որ Աստված ասում է մեռելներ թողիկ մեռելները թող թաղեն իրենց մեռելներին ասի Աստծո հեռացած եւ վերջի խորհուրդը բառը որ տալիս է ինչ է գրողի վիշտը պետք է ըլլա ոսոխն հարկավոր վիշտը միշտ էլ կլինի նա ոսոխ է եւ պարտված եւ պետք է պարտվի մի ատեր վիշտն եւ անգից մի վախնար բայց վարեզայն նշանակում է հեզնիր նրան կառավարիր նրան ինքդ կառավարիր նրան ես դեռ ավելին խոսայի ատելության մասին գուցե մեր հետագա ընթացներում ինչ որ առիթներով դեպքերի հետ կապված եւ ինչու՞ չէ այո շատ այո քանի որ մեր հաղորդում մոտ ավարտին խնդրում եմ վերջի խոսքը մեր հանդիսատեսին ինչու՞ն եք ասել ուրեմն չէ վերջի խոսքը այդ բժշկության համար էլ պետք է ասեի կամ խոսքը ասեմ այդ բժշկության աղոթքով էլ ավարտենք օքեյ շատ լավ այո շատ լավ կլիներ այո ավելի ճիշտ կլինի սիրելի ժողովուրդ մենք սիրելիներս դասեցիք ատելության մասին ամփոփեմ մի բանով հիշեք ատելությունը սատանայից է մի տրվեք ատելություն մի գնացեք այն մարդկանց հետևից ովքեր որ ատելություն են սերմանում դա անդրադառնալու է ձեր ընտանիքի ձեր զավակների վրա արհեստականորեն մի գնացեք ընկեք այդ ցանցի մեջ սերը թող իշխի ձեզ սերը Աստծուց է լավ իմացեք ամեն ինչի մեջ սերը հիմա միևնույն ժամանակ ատելության դեմ պայքարը մեղքերից դուրս գալ է եւ բժշկություն հիմա այս վերջի տողերը կարդամ նարեկացու եւ որպես բուժիչ եւ որպես աղոթք եւ որպես մշտնջենական հուշ առօրյա
Երբ փագեմ աշկերս սրտիս նայված կթող չստվերանա, այլ զվարթանա, պայծառանա ու վայելչանա։ Փալի թող քեզ հետ Տեր Հիսուս Քրիստոս լուսավոր վարմամբ անջնջելի։ Ուրեմն, երբ որ պայծառ կլինեք, զվարթ կլինեք, Աստծու հետ եք, Հիսուս Քրիստոսի հետ եք, երբ սոց ատում եք, Բիլյարի հետ եք, Բիլյարը գիտեք սատանայի անուններից մեկն է։ Խոսքով մաքրիր իմ ննջատեղին, խորամանկություններից, երկյուղներից, քեզ ատելի հիշողություններից, այսինքն հիշողություններ կան, որ Աստծուն ատելի են, խնդրում է նարեկացին, ասում է, եթե ես եմ այդ հիշողությունների մեջ, խնդրում եմ ինձ ներիր։ Աստվածամարդ մտածումներից, հանցավոր խենթություններից, տիրանենք անշնորհություններից, այսինքն երբ որ Տիրոջ դեմ մեղք ենք գործում, հենց Աստծու դեմ, ինչպես դա եղավ, երբ որ խաչեցին, ապտակեցին, այդ պատմությունները գիտեք, եւ Աստվածնդեմ հեծվածություններից, ուրեմն այս նարեկացու աղոթքով, երբ որ ասում է աշկերս փագեմ, քնելուց առաջ հիշեք, ինչպես դուք հարց տվեցիք, չէ, ինչպես ազատվել ատելությունից, չէ, խնդրեմ այս աղոթքը հիշեք, ամեն անգամ քնելուց աղոթեք, որ եթե ատելություն կա, ձեր մեջ թող Աստված վերացնի, որպեսզի պայծառ լինեք, պերճ լինեք, սեր ունենաք, հանձնվենք միշտ Աստծու հետ, որպեսզի երկարատև ուրախություն ունենաք։ Շատ հետաքրքիր ձեր բացատրությունները, մեջբերումները իհարկե, բայց ցավոք սրտի սիրելի հանդիսատես ժամանակը մեր սպառվեց։ Միջ նոր հանդիպում, գրանցվեք, հարցերը տվեք, սպասում ենք ձեր նամակներին, ձեր ռեակցիային, միջ նոր հանդիպում։ Ձի Աստվածն ընդմեզ է, Աստված մեր բոլորիս հետ